Լուծենք 2025 թվականի փորձնական թեստի 1-ի 13-ը։ 1x-երորդը փոքր է 1-ից։ Ինչպես պետք է գրենք։ Մեկը բերենք այս կողմ։ Այո, մեկը բերում ենք դեպի ձախ։ Ընդհանուր հայտարարի բերենք։ Հետո լուծում ենք անհավասարումը միջակայքերի եղանակով։ Վերևը կարող է 0 լինել, տակը 0 չէ, որտեղ հայտարար է։ Այստեղից x-ը գտնում ենք 1 եւ թվային ուղի վրա տեղադրում ենք 0-ն եւ 1-ը։ Նկարում ենք միջակայքերը։ Հիմա ավագ անդամը բացասական է, կարող ենք արժեքներ տալ 1-ից մեծ թիվ, օրինակ 2-ը։ Դիտարկում պես անհավասարումը։ 1-ից հանած 2, բաժանած 2-ի բացասական է լինում։ Ից հետո արդեն հերթով փոխում ենք։ Երբ է փոքր 0-ից, ծայրերում։ Այսինքն պատասխանը կլինի մինուս անվերջությունից 0, միավորած 1-ից պլյուս անվերջություն, ընտրում ենք որ տարբերակը։ Երկրորդ։ Երկրորդ։